Ուրեմն ձեր մոտ այսօր առաջին խաղն էր հայկական հոկեյ լիգայում ինչ տպավորություններ ունեք Ադրենալինը զաշկալի վատ անում Կիսարուսերեն կիսային Դա չգիտեմ միշտ չէ վերջինի քանի տարին մտածել երազել եմ խաղալ հոկեյ Տղես արդյունքների թիմից ախաղում Եվ գալիս էի իրանց մազումները նայում էի ընթացքում տենց մեջից մտավ հետաքրություն ու սկսեցի խաղալ չգիտեմ ինչքանով լավ ստացվեց չնայած իմ առաջին հաղթանակ էր առաջին անգամ ցարադաշտ էի սկսել որի համար անչափ ուրախ եմ նորամուտս դոտս խելով էր մեր թիմի համար իսկ մինչև այդ որտեղ եք խաղացել դե ըստիկ վաստանից սպորտի մեջ եմ եղել սկզբից ֆիգուրնի կատանյա հետո ֆուտբոլ ես միշտ այդ ֆուտբոլ խաղում եմ չնայած սիրողական մակարդակի Ընդեղել եմ գալպասապաշ, իրեն գալպասապահությունը իմ տարերքն է, ընդհանուր առմամբ դերվի Պետր Չեխի հետքեր եմ գնում։ Ինչ կասեք այսօրվա խաղի մասին։ Երբ որ հեռուստատեսի ցանցից նայում խաղերը, մի հատ ուրիշ բան է, երբ որ տրիբունայից նայում եք լրիվ ուրիշ, երբ որ դու արդեն մեջն ես ու այդ արագությունը, այդ չգիտեմ, այդ հենց զաշկալի վատ առնում այդ ամեն ինչը։ Դուք գոհ եք, կարևոր։ Շատ, ունեմ լիքը թերություններ, ես իմ խաղ ոնց ասած ամփոփությունը զգում եմ ստահադաշտում խաղի ժամանակ բայց դա խաղից խաղ ես կլավացնեմ խոստանում եմ իմ երկրպագուներին դե ձեզ միայն շնորհավորում եմ մանավանդ որ առաջին խաղներ միայն առաջ սենց հաղթանակներ ավելի շատ ունենաք շնորհակալություն